Ինչպես ավելի վաղ հայտնել ենք, դերասանուհի Մերի Երեմյանն ամուսնացել է։ Պսակադրությունից հետո նա և սիրելին Նարեկը մեկնել են մեղրամսի։ Նրանց առաջին կանգառը Դուբայում էր, որտեղից դերասանուհին մի քանի հրապարակումներ է արել։ Այժմ զույգն իր հանգիստն է վայելում Տանզանիայում, Զանզիբար կղզում։ Մերին պարբերաբար հետևորդների հետ կիսվում է հանգստի լուսանկարներով և տեսանյութերով։